հարգելի գործընկերներ, այսօր հրավիրել ենք արտահերթ գործակարգավարական նիստ և այս արտահերթ գործակարգավարական նիստին մի փոքր ելույթով կուզենամ հանդես գալ, դիմելով ոչ միայն Երևանի քաղաքապետարանի աշխատակազմին, այլ նաև մեր երևանցիներին։ Սիրելի երևանցիներ, հարգելի գործընկերներ, 2021 թվականի վերջին Երևանի ավականու որոշմամբ ստանձնեցի մայրաքաղաք Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Դա տեղ ունեցավ համանքի համար կառավարման բարդ ժամանակաշրջանում։ Բարդ էր նաև այդ ժամանակաշրջանում ընդհանուր քաղաքական վիճակը, կային քաղաքային խնդիրների առումով նույնպես։ Եվ 2018 թվականին իմ քայլը դաշինքի նախարտական ծրագրում մենք ունեինք հրապարակված նպատակներ, որոնք որ պետք է իրագործենք, և ես պատասխանատվություն ստանձնեցի, որպեսզի շարունակենք այդ ծրագրի իրականացման աշխատանքները, որպեսի չկանգնի։ Իհարկե, այդ ծրագրերը շարունակելու համար երկու անհրաժեշտ կոմպոնենտ կար, որը որ ապահովված չէր։ Առաջինը դա կառավարության և Երևան քաղաքի միջև համագործակցությունն էր, որը որպես այդպիսին խզվել էր, և երկրորդը արդեն նշեցի, որ 2018 թվականի իմ քայլը դաշինքի ծրագրերն էր, որ պետք է իրականացնեին։ Եվ հիմա, երբ ավականու ընտրությունները բավականին մոտ են, իսկ քաղաքապետարանի և կառավարության միջև համագործակցությունը կարող եմ ասել, որ բավականին լավ է և ոչ մի խոչընդոտներ չունենք, ես ուզում եմ հայտնել իմ հրաժարականի մասին, միևնույն ժամանակ հայտնելով, որ շարունակելու եմ լինել քաղաքական թիմի հետ, շարունակելու եմ աշխատել մեր պետության կայացման և զարգացման ուղղությամբ, ինչպես նաև նախկինում բոլորիդ հայտնի էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի քաղաքապետի թեկնածուն պարոն Տիգրան Ավինյանն էր, և ցուցակը գլխավորելու է պարոն Ավինյանը։